Դեր, քեզ մե ինչ որ խնդրենք, գադար է։ Շատ հաջող մեր գյանքի ընթացքին, ապավինելով Աստծո սիրույն եւ ողորմությանը, եւ առանց հասկնալու մեր խնդրանքն իսկ, մեր աղոթքներուն եւ խնդրանքներուն մեջ այնպիսի բաներ կներկայացնենք Աստծո, որոնց գեսը գամ քարորդն իսկ կադարել պիտի չուզեինք մեր զավակներուն։ Եթե անոնք միևնույն համարձակությամբ ներկայացնեին իրենց խնդրանքը, մեր աղոթքներում մեջ կխնդրենք, սակայն չենք գիտեր ինչ, ինչու և ինչպես։ Կխնդրենք բաներ, որոնք մեր ներկային և անցյալի հետ որևէ առնչություն իսկ չունին, ու հաջախ խնդրանքներ հերավոր ավակայի համար։ Քրիստոնյաներուս խնդրանքներում որակը գպաժնվին մի քանի մասերու, նայած մեր ուսումին ու զարգացման, մեր ունեցած աստվածաշնչական գիտելիքներուն, մեր նույթական կարողության ու վիճակին և այլն։ Սովորական հավատացյալը, որը քիչ գիտելիքներ կդիրապետե աստվածաշնչեն, գրնա որևէ բան խնդրել, նյութական և պարոյական, մեղադրելի չէ։ Սակայն այն հավատացյալները, որոնք որոշ գիտություն և բաշար ունին աստվածաշնչեն, որոնք գիտագիտ են աստվածային պատվիրաններուն, թույլատրված չէ խնդրել այնպիսի բաներ, որոնք չեն համընկնիր Աստծո կամքին հետ։ Ահա վասիկ օրինակը այնպիսի հետևորդներու, որոնք ապրեցան Քրիստոսի ժամանակաշրջանին, ականատես եղան Քրիստոսի գյանքին ու ուսուցումներուն, անգիտակցաբար, առանց հասկնալու և անդրադառնալու իրենց խնդրածին, և ավելի կարևորը խնդրանքի ցևին ու արդահայտությանը գտիմեն Քրիստոսին խնդրանքովմը։ Ինչ էր այդ հարցը, խնդրանքը։ Հարցը կապված էր հերավոր ապակայի ու հավիտենականության հետ։ Անոնք խնդրեցին, ասելով, շնորհեմ մեզի, որ նստինք մեզ մեկը աջ կողմդ և մույսը ցախ կողմդ քու պարկիտ մեջ։ Պարկիտ մեջ արդահայտությամբ անոնք նկատի չունեին երկրավոր պարկը, քանի Քրիստոս երկրավոր որևէ պարկ չէր ընդուներ և չէր ապրեր, հավիտենական պարկը նկատի ունեին։ Ինչքան հերուներ համարձակեցան իրենց խնդրանքի մեջ, բայց պետք է խոստովանել, որ այդ երկու եղբայրները Քրիստոսի սերեն դարված ուզեցին անոր հետ լան ամեն դեղ ու ամեն ժամ, սակայն անոնք լավ չէին ըմբռնած նախորդ համարներում մեջ Քրիստոսի խոսքերը, անոնք այդ խոսքերեն վերցուցած էին միայն իրենց փափակն ու ցանկությունը հակեցնող բարերը։ Ինչի մասին գխոսեր մեր Տերը իր չարչարանքներուն խաչի ճանապարհի մասին։ Այսպես գսեր, ահա Երուսաղեմ գելենք, ու որդի մարդո պիտի մատնվի կահանայապետներուն ու տիբիրներուն, ու զանիկա մահվան պիտի դատապարտեն, ու զանիկա հետանոսներուն պիտի մատնեն, և զանիկա ձաղր պիտի ենեն ու ձեծեն, և անոր վրա պիտի տքնեն ու զանիկա մերցնեն, բայց երրորդ օրը հարություն պիտի առնեն։ Այս բոլոր դողերում մեջ Հակոբոսն ու Հովաննեսը, Զեբեդեոսի որդիները, միայն հարության բարով խանդավառված այս խնդրանքը ներկայացուցին։ Անոնք չէին գիտակցած, թե Քրիստոսի պարկը խաչն էր ու կողկոտան, առանց որուն հնարավոր չէր պարկի հասնել։ Այլ խոսքով, այդ պարկին հասնելու համար անոնք բարդեին Քրիստոսի աջ ու ցախ կողմը խաչվիլ ավազակներու նման։ Անով հանդերց մեր Տերը զանոնք չխոշտանքեց, այլ հայրապար անոնց հայտնեց ճշմարտությունը ասելով. Չեք գիտեր,
թե ինչ կխնդրեք։ Գրնակ խմել այն քավատը, որ ես կխմեմ, եւ այն մգրդությունը, որմով ես կմգրդվիմ։ Մեծ հավանականությամբ այս երկու եղբայրները այս խոսքն իսկ չհասկացան։ Հավանաբար գարձեցին խոսքը քինի բաժակի մասին է, թագավորներու և բալադականներու նման բաժակ բարձրացնելու մասին է, իսկ մգրդությունը հասկացան որպես սովորական չուրի մգրդություն, ինչպես Հովանես մգրդիչ կմգրդեր խորթանան քեդի մեջ, և այդ անքիդության պատճառով անոնք համարությամբ կարճած մնացին իրենց խնդրանքին և անքիդակցապար պատասխանեցին «գրնանք»։ Մեր դերը ընտարաչեց անոնց խնդրանքին մեկ մասին, ասելով. «Այն քավատը, որ ես կխմեմ, պիտի խմեք, և այն մգրդությունովը, որով ես կմգրդվիմ, պիտի մգրդվիք»։ Եվ իսկապես կատարեց անոնց խնդրանքը, և Քրիստոսի այս խոսքերը մարգարեական էին այս երկու եղբայրներու մասին։ Ինչպես Հակոբոս եղավ առաջին նահատակը առաքյալներու մեջ, որը նահատակվեցավ գլխատվելով, իսկ սիրելի Հովանես ամբողջ կյանքի ընթացքին հալածվեցավ ու աքսորվեցավ Պատմոս կղզին, որտեղ մնաց մինչև իր կյանքի վերջը, իսկ մեր դերը անոր շնոր գրավ, որպեսի երկար ապրի առանց նահատակվելու աստվածային հայտնությունները մեզի փոխանցելու։ Ահավասի գենտանի օրինակ մխնդրողներու, որոնք անքիդակցապար գմոտենան խնդրելու շատ հաճախ բաներ, որոնք գնան չհամապատասխանել Աստծո կամքին ու ծրագրին։ Դեր, մենք չենք գիտեր ինչ է քու կամքդ և ինչ է բարին մեզի համար, բայց մեր աչքերն ու հոգիները բաց ով դեր, որպեսի այնինչ, որ խնդրենք, քու կամքիդ համաձայն է լա և մեր հոգևոր բարիքին. Ամեն։